Կարծես ես Ավագյան Անգելինան եմ, ես սովորում եմ Հարավային դպրոցի 2-3 դասարանում։ Այսօր ես կպատմեմ քրաոֆիտում բուսի մասին։ Քրաոֆիտումը ամենատարածված սենյակային բուսերից է, նա շատ արագ է մեծանում, ունի կորացած գեղեցիկ տերևներ, գարման ու ամռանը նրա բարակ ցողուններին հատնում է մանր սպիտակ ծաղիկներ, իսկ հետո տերևներին փոքրիկ փունջ, դրան կարելի է առանձնացնել և բազմացնել։ Այս բուսը շատ է սիրում լույս, ձմռանը պետք է ջրել չափավոր։ Քրաոֆիտումը մաքրում է սենյակի օդը, դուք է կարող եք ունենալ այսպեսի բույս։ Այս քանդակությունը